Բարի երեկո հարգելի հայրենակիցներ, տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները, այժմ մինչև ռազմաճակատային իրավիճակի մասին տեղեկությունները հայտնելը մի քանի դրվագ ընթերցեմ մեր զորքերի հերոսական պայքարից։ Սեպտեմբերի 27-ին ՊԲ-ն զորամասի ավագ հրաձիգ զենիթահար շարքային Կարեն Արմենի Ալեքսանդրյանը զորամասի մշտական տեղակայման վայրի մեկնարկային կրակային դիրքից խոցել է հակառակորդի 3 ԱԹՍ, որով աջակցել է անձնակազմի ժամանակին դուրսբերումը կենտրոնացման շրջաններ։ Հաջորդ օրը սեպտեմբերի 28-ին շարքային Կարեն Ալեքսանդրյանը յուրային ստորաբաժանումների կողմից իրականացվող մարտական խնդրի կատարման ժամանակ հանկարծակիության պայմաններում արագ կողմնորոշվել և խելացի նախաձեռնություն շնորհիվ խոցել է ևս մեկ ԱԹՍ, ինչը հնարավորություն է տվել ստորաբաժանմանը կատարել կարևոր մարտական խնդիր։ Սեպտեմբերի 28-ին մեկ այլ դրվագ։ Այն զորամասի պաշտպանության գոտում Հովազ 1 մարտական դիրքի անձնակազմը դիրքի ավագ կրտսեր սերժանտ Հայկ Կարենի Սմոյանի գլխավորությամբ մարտի մեջ է մտել հակառակորդի գրող խմբերի դեմ և դիմագրավել նրանց պատճառելով կորուստներ։ Գնահատելով ստեղծված բարդ իրադրությունը, կրտսեր սերժանտ Սմոյանը որոշում է կայացրել մարտնչող անձնակազմին զբաղեցնել դիրքում առկա թաքստոցները։ Անձամբ իրականացնելով տեղանքի հետախուզում միևնույն ժամանակ գնահատելով իրադրությունը, նա թույլ է տալիս հակառակորդի զինծառայողներին ներթափանցել իր դիրք, այնուհետև օգտվելով ծածուկ գործողությունների պլանավորումից շրջափակման մեջ է վերցնում հակառակորդին և իր գրագետ ու հմուտ գործողությունների արդյունքում կազմակերպում է գրոհ, որի ընթացքում հակառակորդի դիրքի տարածքում հակառակորդը թողնում է 9 զինծառայողի և հետ է շպրտվում։ Սեպտեմբերի 2 ներողություն, սույն թվականի հոկտեմբերի 2-ին մոտորաձկային գումարտակի հրամանատար մայոր Դավիթ Նիկոլայի Արուշանյանը ՀՄՄ-ով մարտի է բռնվել և խոցել հակառակորդի 4-ից ավել զրահատեխնիկա ու մեծ քանակությամբ կենդանի ուժ։ Հակառակորդի կողմից իր մարտական մեքենան խոցվելուց և իր վիրավորվելուց հետո խուճապի չի մատնվել և ցուցաբերելով սառնասրտություն դուրս է եկել խոցված ՀՄՄ-ից, մտել այլ ՀՄՄ և մարտը շարունակել մինչև վերջին արկը։ Երկրորդ ՀՄՄ-ի զինամթերքը սպառվելուց հետո մայոր Արուշանյանը չի լքել ռազմի դաշտը, այլ մտել է երրորդ ՀՄՄ-ն և քաջաբար շարունակել մարտը մխրճվելով հակառակորդի պաշտպանության խորքը։ Մայոր Դավիթ Արուշանյանի վճռականության շնորհիվ ստորաբաժանումը կարողացել է կատարել մարտական խնդիրը։ Հոկտեմբերի 2-ին այլ զորամասի հակատանկային դասակի Ֆակոտ ջոկի օպերատոր սերժանտ մնացական Գևորգի Սահակյանը մարտկոցի կազմում խոցել է 7 տանկ, 1 ՀՄՄ և խուճապի մատնելով հակառակորդին նպաստել է վերջինիս առաջխաղացման կասեցմանը։ Հոկտեմբերի 2-ին ՊՊ զորամասի ՀՄՄ նշանառու շարքային Արեն Ավագի Չոբանյանը հակառակորդի հարձակողական գործողությունների ժամանակ խոցել է 4 զրահատեխնիկա և հանկարծակի բերելով հակառակորդին խոչընդոտել է վերջինիս տանկային ստորաբաժանման առաջխաղացմանը։ Նույն օրը այլ զորամասի ՀՄՄ 2-ի մեխանիկ վարորդ շարքային Հովիկ Հովհաննեսի Ասատրյանը ցուցաբերելով մասնագիտական վարպետություն ՀՄՄ 2-ով հմուտ խուսավարմամբ անցել է հակառակորդի թիկունքը և անվրեպ խոցել 4 զրահատեխնիկա։ Սա մեր հերոսական զորքերի հերոսական պայքարից մի քանի դրվագներ են և ոչ բոլոր դրվագները։ Նման դրվագները տասնյակներ են։ Մեր զորքերը ծանր ու հերոսական պայքար են մղում, հակառակորդին պատճառելով մեծ կորուստներ և ըստ էության իրենք իրենց հերոսական մարտով որոշում են ողջ հայ ժողովրդի ճակատագիրը։ Այս պահին ներկայացնեմ անցնող մոտավորապես 1-1.5 օրվա ընթացքում ռազմաճակատներում տեղի ունեցած մարտական գործողությունների թվական ցուցանիշները։ Ինչպես գիտեք, մենք նշել ենք, որ այսօր շատ ծանր մարտական գործողություններ են ընթացել հյուսիսում և հարավում, հատկապես հարավում։ Հակառակորդը փորձել էր լայնածավալ հարձակում իրականացնել, օգտագործելով մեծաքանակ զրահատեխնիկա, օգտագործելով հրետանի և փորձել էր ռազմաճակատի գիծը ճեղքել։ Ծանր ու համառ մարտերից հետո հակառակորդի առաջխաղացումը հնարավոր է եղել կասեցնել, պատճառելով նրան մեծ կորուստներ։ Ուրեմն միայն մարտական գործողությունների բուն մարտի տևողությունը, անդադար մարտի տևողությունը եղել է 6-ից 7 ժամ։ Դրանք բավականին ծանր ու դժվար մարտեր են։
Եվ հասկանալի է, որ այս ամեն ինչը հեշտությամբ չի տրվում մեր զորքերին։ Այս ընթացքում ընդհանուր առմամբ հակառակորդը կորցրել է շուրջ 2300 անձնակազմ։ Միայն անցնող օրվա ընթացքում մոտավորապես 440-ից 450 զինծառայող կամ նաև ոչ զինծառայող, հասկանալի ումի նկատի ունեմ, ահաբեկիչներին։ Մոտավորապես 800-900 վիրավոր է տվել։ Հաջողվել է խոցել միայն այսօր մարտի մեջ մտած մոտավորապես 45 զրահատեխնիկա։ Այսօր մեր զորքերին հաջողվել է նաև մարտի մեջ չմտած երթի ընթացքում կամ այլ պրոցեսի ընթացքում գտնվող շուրջ 8-9 տասնյակ զրահատեխնիկա խոցել հեռահար կրակով։ Սա աննախադեպ հաջողություն պիտի համարենք։ Այսօր հնարավոր է եղել խոցել միայն այսօր 10 ԱԹՍ, ընդհանուր առմամբ մենք ԱԹՍ-ների խոցումը կազմում է 113 միավոր, հակառակորդի ԱԹՍ-ների մասին է խոսքը։ Հակառակորդի ընդհանուր զրահատեխնիկայի կորուստը արդեն կազմում է 250 միավոր։ Միայն այսօր խոցվել է 3 սմերջ կայան։ Այսօր խոցվել է 3 ինքնաթիռ։ Այսօր խոցվել է 1 ուղղաթիռ հակառակորդի։ Ահա այսպիսի ծանր մարտեր են մղվում հյուսիսի և հարավի ուղղությամբ, մեր զորքերը ցուցաբերում են աննախադեպ քաջություն, հմտություն, գրագիտություն և չեն նահանջում, կասեցնում են հակառակորդի դժվար, մեծ թափ ու մեծ կրակային խտություն ունեցող հարձակումները։ Ահա այսպիսին է ընդհանուր իրավիճակը, օրվա ընթացքում մենք պարբերաբար ներկայացնում ենք առանձին դրվագներ մարտական գործողություններից, առանձին հաջողություններ, բայց հավատացեք մարտերը այնքան թեժ են, իրավիճակն այնքան ծանր է հաճախ լինում, որ ամփոփիչ տվյալները մենք ստանում ենք բավականին ուշ և չենք էլ կարողանում զուգահեռ այսպես օրվա ավարտին ինչ-որ բան ամփոփել վերջնական ցուցանիշներով։ Այս պահին այսքանը, սպասում եմ ձեր հարցերին, լսում եմ։ Երկու Արփինետ Համրազյան, շնորհակալություն։ Պարոն Հովհաննիսյան, ես դարձյալ հարցնելու եմ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին եւ արդյոք ինչ-որ տեղաշարժ նկատել եք վերադասավորումներ հակառակորդի եւ անվտանգությունից ելնելով արդյոք այսօր էլ արդի է, որ մարդիկ օդային տագնապի ժամանակ այդ կանոնները վերհիշեն։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ հայ-ադրբեջանական սահմանին հասկանալի է այդպիսի թեժ մարտական գործողություններ եւ մարտական գործողություններ ընդհանրապես որպես այդպիսին չեն մղվում, բայց բնականաբար որոշակի շարժեր հետևում ենք, տեսնում ենք, հակառակորդը որոշակի գործողություններ կատարում է, հատկապես հետախուզական գործողություններ կամ ասենք սադրիչ ինչ-որ գործողություններ եւ այլն, այդ ամեն ինչը հստակ վերահսկվում է, կանխվում է։ Մեր զինվորները այստեղ էլ իրենց խնդիրը կատարում են շատ բարձր մակարդակով։ Խոսել ընդհանրապես օդային տագնապի մասին, ես դրա մասնագետը չեմ, իհարկե զգուշություն պահել պետք է, բայց պետք չի խուճապի մատնվել, ամեն ինչ շատ հստակ է, դուք տեսաք, որ ամեն մի չնչին փորձն անգամ շատ արագ կասեցվեց մեր հակաօդայինների կողմից, հետևաբար ինչ-որ առանձնահատուկ չէի ուզեն այս թեմայի վրա կենտրոնանալ, որովհետև անիմաստ ինչ-որ աժոտաժ այս հարցով չառաջանար։ Մեր բոլոր պետական, պատկան մարմինները այս հարցով զբաղվում են, տեղական ինքնակառավարման մարմինները, ԱԻՆ ծառայությունը, ոստիկանությունը եւ բոլոր ուրեմն ծառայությունները այս խնդիրը հստակ կատարում են։ Եվ եւս մեկ հարց, ԱԱԾ-ն հրապարակել էր, որ հակառակ կողմը բազմաթիվ կայքերի, կոտրված էջերի միջոցով ապատեղեկատվություն է ակտիվորեն տարածում, արդյոք ինչ-որ X ազդեցություն կա այս առումով եւ ձեր հորդորը, որտեղ դուք մեծ լսարան ունեք։ Աշխատում ենք, իհարկե դուք հասկանում եք, որ այդ ուղղությունը իհարկե ԱԱԾ-ն է իրականացնում, մենք էլ մեր հերթին տարատեսակ կեղծ լուրեր տարածող ուրեմն օկտատերեր, ֆեյքեր, պատմություններ, տեսանյութեր հայտնաբերում ենք, չեզոքացնում ենք, տարածում ենք։ Այս առումով բարեբախտաբար պետք է ասեմ, որ մեր ժողովրդի, մեր հանրության գրագիտությունը բավականին բարձր է, չնայած լինում են այսպիսի սադրանքներ վիրտուալ տիրույթում, որոնք որ ինչ-որ մի կարճ կյանք ունենում են, այսինքն մինչև հասցնում ենք հայտնաբերել, չեզոքացնել, որոշակի էֆեկտ ստանում են։ Բայց որպես կանոն հասցնում ենք եւ կարող եմ վստահաբար ասել, որպես վիրտուալ տիրույթի մարտիկ, այսպես ես, որ հասցնում ենք, մենք մեր թիմով, մեծ աշխատանք ենք կատարում, որի թիմի կարևոր անդամները բաղադրիչներից մեկն էլ այո ԱԱԾ համապատասխան ծառայություններն են։ Այստեղ մի քանի հարցեր են ուղարկել, 168 ժամ Մարիամ Պետրոսյանը հարց է տալիս մատաղիսի ուղղությունից դիրքեր, իրավիճակ եւ այլն։ Ես առանձնահատուկ որևէ դիրքի, որևէ ուղղության մասով
մարտավարական բնագծեր չեմ կարող ներկայացնել։ Ես ձեզ ասում եմ, որ իրավիճակը բավականին ծանր էր հյուսիսում, բավականին ծանր էր հարավում։ Կոնկրետ ով որ պահին, որ կողմը, որ դիրքի վրա է գտնվում, ես չեմ կարծում, թե դա այդքան կարևոր իրողություն է։ Մենք բազմիցս նշել ենք դիրքերի մասին եւ բնագծերի մասին առանձնատուկ չնշել։ Ծանր մարտեր են գնում, համառ մարտեր են գնում, դիրքային փոփոխությունները շատ հաճախ են լինում, թե առաջ, թե հետ, թե աջ, թե ձախ, հետևաբար առանձնատուկ բերեք չֆիքսվենք այս ամեն ինչի վրա։ Մնացած ուրեմն ուղղությունները հարց կա նաև կոնկրետ բնակավայրերի անուններով, չտամ այդ անունները, որովհետև ավելորդ խնդիր կառաջանա։ Այս ուղղությամբ էլ պատասխանեմ հարգելի Պետրոսյան Մարիամ, որ առանձնատուկ պետք չի որևէ գյուղի կամ բնակավայրի կամ բնագծի անուն տալ, թե այս պահին այդ գյուղում կամ այդ բնագծում իրավիճակն ինչպիսին է։ Մենք որ դիրքում ենք, իրենք որ դիրքում են։ Մարտերը ել եմ ասում, համառ մարտեր են, այս դիրքային փոփոխությունները այսպիսի պատերազմ, այսպիսի մեծ պատերազմ, իրանք շատ բնական երևույթներ են։ Մի ժամ հետո մենք կվերցնենք այս դիրքը, մի ժամ հետո ըստ նպատակահարմարության կարող ենք այդ դիրքից նահանջել, թևանցել, շրջանցել եւ այլն։ Բերեք չֆիքսվենք այս հարցերի վրա։ Այստեղ կան նաեւ այլ հարցեր, ես անդրադառնամ հերթով, Armenպես լրատվական գործակալություն։ Ռուսական լրատվամիջոցներից մեկը հայտնել է, որ հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով հակառակորդի տեխնիկայի ուժերի կուտակում եւ նկատվում, այդ թվում Սիրիայից, Լիբիայից եւ Պակիստանից Ադրբեջան։ Ես չեմ կարող սա ոչ հերքել, ոչ հաստատել, կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության ողջ սահման երկայնքով, որը որ հարաբերվում է, առնչվում է Ադրբեջանին, այո, կան համապատասխան զորքերի շարակազմեր, մարտակարգեր, կուտակումներ բառը չօգտագործեմ, որովհետեւ ինչ որտեղ կուտակված են, ինչ որտեղ կուտակված չեն։ Եվ դրանցում այո կարող են լինել եւ մենք վստահ ենք, որ կլինեն տարբեր տեղերից բերված վարձկան ահաբեկիչներ։ Առավոտ AM Ալիևն այսօր Մատաղիսի վերաբերյալ մի պնդում է արել, ինչքանով է համապատասխանում իրականությունը Մատաղիսում ինչ իրավիճակ ունենք։ Ես Մատաղիսի մասին իրավիճակը պատմեցի, ինչ վերաբերվում է Ալիևի պնդումներին, հիշեցի հայտնի անեկդոտը։ Ով ինչ ուզենա կասի, դուք էլ ասեք, որ ինչ ուզել արել եք, ինչքան ուզել արել եք։ Հարցում վստահ եմ դուք հնարավորինս լավատեղյակ եք թշնամու բանակի թվակազմից եւ հարգելիներս թվակազմի եւ իրավիճակի կորուստների քանակ մենք ներկայացնում ենք ինչքան հնարավոր է։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանում եւս մոբիլիզացիա է հայտարարված, բոլոր տեսակի ուրեմն զորատեսակները ներգրավված են, հստակ թվեր նշել չեմ կարող, եթե նույնիսկ տիրապետեի նման թվերի չեմ կարծում, որ բարձրացնելա տեղին էր։ Քանի օրում կսպառվի նրանց հնարավորությունները, մեր զինվորականները լավ գիտեն հաշվել, թող իրենք հաշվեն։ Սնամու կողմից կասետային ռումբերի օգտագործման մասին լուրերը ինչ վերաբերմունքի կարժանան քաղաքակիրթ աշխարհում։ Քաղաքակիրթ աշխարհի ռեակցիաները ընդհանրապես ադրբեջանական բանակի վայրագություններին, կիրառված զինատեսակներին, ահաբեկիչների օգտագործմանը եւ այլն բավականին տեղին է, բավականին այսպես դիպուկ է։ Չգիտեմ, այդ գործառույթով մեր համապատասխան մարմինները զբաղվում են, կարծում ենք, որ այս առնչությամբ եւս կլինեն համապատասխան արձագանքներ։ Ես կուզենայի շեշտել, ես առումով, որ հատուկ պետք է շեշտել, որ 3 ու այսօր Ստեփանակերտը եւ Արցախի այլ քաղաքներ մի քանի անգամ ենթարկվել են ուրեմն նման հրետակոծությունների եւ չմոռանանք շեշտել, որ թիրախավորվել նաեւ լրատվամիջոցները, կոնկրետ լրատվամիջոցներ։ Ազատություն ռադիոկայան Ադրբեջանի նախագահը հայտարարել է, թե իրենք այս հարցը պատասխանեցինք, լուսանկար իբր գերիներ ունենք իրենց մոտ։ Ես դա ոչ կարող եմ հերքել, ոչ կարող եմ հաստատել, Շուշան այս հարցին անդրադարձել է, գիտեք, իրականում թեժ մարտեր, ռազմաճակատի բնագծի փոփոխություն, ներգրաված ուժերի միջոցների ահռելի մեծ քանակ, ոչինչ չենք կարող հերքել, չնայած կոնկրետ այդ նկարը ինքը բավականին լավ քողարկված կեղծիք էր։ Նկարը կոնկրետ, բայց իրողությունն ինչպիսին է եղել եւ ինչ եղել չեմ կարող մեկնաբանել։ Ինչպես կմեկնաբանենք տեղությունը, որ մեր դիվերսիոն խումբը թշնամու թիկունքում պայթեցրել Լորա իսրայելական արտադրության հրթիռային կոմպլեքս։ Լավ կմեկնաբանեմ, ժամանակին հերոսությունների մասին կպատմենք։ Իսկ քանի զոհ ունենք այս պահին, հարգելիներս զոհերը մենք հայտնում ենք իդենտիֆիկացիայից հետո, մենք հայտնում ենք հստակեցումից հետո,
առանց որևէ վարկյան անգամ սպասելու։ Դուք տեսնում եք, որ օրվա ընթացքում մեկ անգամ առնվազն, հաճախ երկու անգամ թվերը ամփոփվում են մեր ցավալի կորուստների, մեր հերոսների, մեր ընկած նահատակների մասին։ Երևի թե այսքանը, այլ հարցեր եթե չկա, ես տեսնում եմ գրավոր հարցեր նոր չեն ուղղել մեզ, շնորհակալություն, չէ, ներողություն, Arm Day։ Չէ, նույն հարցն է, գեյների հարցն է, ներողություն եմ խնդրում։ Այսպիսով ավարտենք, հետևեք մեզ Երևանից, հետևեք մեզ Ստեփանակերտից, մենք վարում ենք մարտական գործողություններ, լայնածավալ պատերազմ, ցամաքում, օդում և վիրտուալ տիրույթում, բոլորս համախմբված։